Ես եկ անկերներ ջան։ Հիմա մենք շողակատ եկեղեցու դիմաց ենք, ինչպես խոստացել էի։ Հիմա մեքենայից իջնեմ, նկարահանենք, նկարահանումները կատարենք 1 րոպե հարմար, այսպես պահենք։ Մեր Էջմիածնից շողակատ եկեղեցին, ինչպես որ խոստացել էի։ Սա շողակատ եկեղեցին է Էջմիածնի, մենք Ռիփսի մեն անցած անգամ տեսանք։ Այսպես պահեմ, որ անպայման խաչակ ընկնենք։ Երեք քույրերի մասին է խոսքը, ովքեր չգիտեմ, որ ասել է Ռիփսի մեր շողակատ և Գայանը։ Ասեք ինչքան սիրում այգին մշակածը։ Նայեմ ձևերը, սովոր եմ գնամ այգուս դիզայնը շատացնեմ։ Ասեք ինչ գարանային հրաշք օրա։ Խաչքարը, նոր խաչքարը ոնց որ լրիվ ծաղիկները այստեղ բացվել են, մուշկը միտքը ծաղիկներն է։ Իմ այգու ծաղիկները հենց բացման ընթացքի մեջ են այստեղ եկեղեցու։ Ծաղիկները բացվել են արդեն։ Մենակ ես գարնան տեսարանը եկեղեցում շատ սիրուն է, ովքեր չեն եղել Էջմիածնում, մեր եկեղեցիները ուղակի լսել են, հեռահար են տեսել, ես իմ ասես նկարահանեմ, որ էլի հեռահար, բայց գոնե կտեսնեք, Սփյուռքի հայեր կամ Հայաստանի հեռու մարզերում գտնվող հայեր։ Ծառերը շատ հետաքրքիր դիզայնով, այսրանցից պետք է տնկեմ մեր հայաթում, աճեն մեծանան ու զամբյուղներ սարքեմ էլի կտրատ եմ, որ զամբյուղ դառնա։ Աղբյուրը այնտեղ բացելով, փակելով, որպեսզի խաչակ ընկնենք անպայման։ Նորից հիշեցնեմ, շողակատ եկեղեցին է սա։ Կանանց տոնը ևս մեկ անգամ թող շնորհավոր լինի, մայրերի տոնը, մայրական երջանկություն։ Իրական լիարժեք մայրը զգացես։ Ով էլ մայր չի թող մայր դառնա, այսպես եկեղեցի։ Մեկ հատ կտեղ ասում։ Երեք։ Մեկ հատ։
Ой, կները դեն։ Այստեղ աշխատեմ, չխոսեմ։ Թող բոլորի երազանքները, նպատակները կատարվեն, կարող եք երազանք պահել, պատկերացնելով, որ դուք ինքներդ գտնվում եք այս եկեղեցում։ Խորանը, այստեղ հաճախակի պսակադրություններ էլ ա կատարվում։ Այստեղ երեխաների մկրտության համար փոքրիկ, շատ փոքրիկ նորածին, ու այնպես, որ կարողանան այստեղ կատարեն մկրտությունը, մեծերի դեպքում ուղղակի ձեռքերն ու երեսն են լվանում։ Եվ այստեղ նույնպես ոնց որ ռիպս մի եկեղեցում էր, նույնպես շուղակաթում, քույրերիսը, այստեղ գերեզմանն է, դսեքի չէ տարքեր ազդեցություն չէ, ու ինչ ավորը ունի այստեղ, նույնպես, մուսուրման թագավորներից, որ հալածել են երեք քույրերին, քանի որ եղել են շատ գեղեցիկ, հմայիչ, ուզեցել է, որ վերցնի կնության, կամ ինչպես կարելի ասել տիրանա, բայց այդ երեք քույրերը սրբության գտնակետում գտնվելով, մոմեր է վարել, հալածվել են և գերադասվել են սպանվեն, ինքնասպանվեն, քան թույլ տան, որ իրենց տիրեն։ Դրա համար քույրերը համարվում են սուրբ։ Հիմա մենք մեր մոմը հենց այստեղ էլ կվառենք։ Երազանքներ կամ ցանկություն, մենակ միշտ ասում եմ, անչափ շնորհակալ եմ Աստծուց, ինչ եղել ա, կատարվել ա իմ կյանքում, կա կատարվում ա, կամ հետո կկատարվի, ուրեմն Աստծո կամոք է այդպես, չէ, այստեղ դնեմ, Աստծո կամքն է այդպես, անչափ շնորհակալ եմ ամենի համար, ու թողնում եմ Աստծո վրա հետագան, թող լինի Աստծո կամոք ամեն ինչ։ Մարդիկ սպասում եմ, դուրս գանք այստեղ տեղը փոքր է։ Հաջորդը կգնանք արդեն Կայանը եկեղեցի։
Այսպես ընկերներ ջան։ Ուսի մարդկանց չխանգարենք։ Դուրս կան դրսում, ընդեղ մարդիկ շատեր ուզում են մտնեն, հարմար չի լինում։ Սա էլ իմ էջմիածնի, իմ սուրբ էջմիածնի, հաջորդ եկեղեցին, որ ձեզ ցույց տվեցի։ Նորից հիշեցնեմ շողակաթը, հաջորդը, մի քանի օր անց կգնանք Գայանե եկեղեցի արդեն։ Համեր եկեղեցիները, ովքեր որ կան։ Ովքեր որ չկան, այստեղ չեն, որպեսի տեսնեն, լավ վերջացնենք։ Եթեր հետո արդեն աստիճանաբար բոլոր եկեղեցիները ես կգնամ, կներկայացնեմ ձեզ, ամբողջը կտեսնեք։ Ուրեմն, այսպես մի հատ սովորույթ կա դեր մեր ժողովրդի ազգի մարդկանց շատերի մեջ, երբ որ նկարող ինչ-որ մեկին դնում են, ես հիմա ինչի՞ս ենք, վերջի պահ մի քիչ լարված կաշկանդված, որ այնպես անեմ, ոչ մեկ կադրի մեջ դուրս չգան, իրանք այդպես են զգում, այդպես են մտածում, մի տեսակ կա, չէ, տարօրինակություն, դեռ այդ բարդույթը կա, որ հանկարծ իրանք չնկարեն, ես միշտ չեմ հասկացել այդ մարդկանց, ինչի՞ց են խուսափում իրանք կյանքում որևէ, եթե որևէ տեղ երևալ, ես երբեք ոչ խուսափել եմ, ոչ խուսափում եմ, ու երբեք այդ բարդյոթը չի եղել, դրա համար փորձեցի արագ նկարել կամ շատ հետարքրված նայում են, ինչ-որ մեկը նկարում է, որտեղից ինչ-ինչ է կատարվում։ Ամենայն դեպս այսքանը նկարահանեցինք, ցույց տվեցի, հաջորդը լինում են Գայանե եկեղեցին, նա այստեղ դերևս ունենք Մարիամ Աստվածածինը, մեր Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եկեղեցին տաճարը եւ այնտեղ հետո Զվարթնոցի տաճարը գնանք, բոլոր տեղերը ես կնկարանեմ, ցույց կտամ։ Ովքեր որ Հայաստանում չեն, սփյուռքում են Հայաստանից դուրս, բոլորը թող դիտեն, տեսնեն, ուրախանան, ոգևորվեն ու գան հյուր։ Կգաք մեր տուն, ես ձեզ կտանեմ մանտալու առայժմ։